պոլիտիկին դեսպան, նախ փորձենք հասկանալ թե Եվրամիությունը սոցիալական ձեռնարկության ոլորտում ինչ աշխատանքներ է իրականացնում Հայաստանում եւ այսօր քննարկմանը մասնակցելով ինչ ուղերձ եք փորձում հղել նաեւ Հայաստանում։ Իմ ուղերձը հետևյալն է, մենք շատ լավ համագործակցություն ունենք աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության հետ, մենք համաձայնել ենք, որ պիտի աջակցենք այն անձանց, ովքեր կամ ունեն հաշմանդամություն կամ ունեն նման խնդիրներ ունեցող ընտանիքի անդամներ, և Եվրոպական Միությունը կայուն կերպով սոցիալական ձեռներեցության ոլորտին է աջակցում, մենք շատ աշխատանքներ ենք տանում իմ պակտավի հետ, շատ ակտիվ ենք աշխատում այս հրաշալի ծրագրի շրջանակներում, շատ զգայուն գաղափար ունի, որ մայրերը, որոնք ունեն երեխաներ, որոնք ունեն հաշմանդամություն, խնդիրներ ունեն այդ մայրերը աշխատանք գտնելու, հնարավորություն չունեն, դժվարություն են տեսնում անձնական և աշխատանքային կյանքը իրականացնելու, և սոցիալ ձեռնարկությունը հնարավորություն է տալիս դա հաղթահարել, ինտեգրել ընտանիքները, նրանց հնարավորություն տալու ունենալ արժանապատվությունը վայելել, հարգանքը և մարտահրավերը, որ նրանք ունեն, փոխել, հարթահարել միևնույն ժամանակ իրենց կյանքը պատեհ կերպով ապրելով։ Սա շատ կարևոր ծրագիր է, կարծում եմ, ես մի կոլեգայիս հանդիպեցի ծրագրից մեկի ընթացքում և համաձայնեցինք, որ մենք կմասնակցենք այս միջոցառմանը, որովհետև մի քանի կողմից ենք մենք աջակցում ենք և հոգ ենք տան մարդկանց համար այն մարդկանց, ովքեր խնդիրներ ունեն։ Ահա հիմա ես տեսնեմ իմ գործընկերուհուն և նախարարությունը նույնպես մեզ հետ է, և մենք միասին ենք, բոլորս կանայք ենք և միասին անում ենք, հասկանում ենք այն ինչ կարելի անել, որպեսզի օգնենք անձանց, ովքեր դժվարությունների առաջ են կանգնած։ Եվրամիությունը վերջին տարիներին այս ոլորտում որքան աջակցություն է ապացուցել և առաջիկայում ինչ եք պլանավորում։ Հարցը թվերի մասին չէ, ծրագրին է վերաբերում կարևորությունը, որը տարբեր ուղղություններից է գումարային աղբյուրը գալիս, բայց կարևորն այն է, որ մոտեցումը լինի նույնը, որ մենք օրինակ մենք աջակցում ենք Impact Hub-ին, որից հետ շրջանակում մենք ունենանք լրացուցիչ ֆինանսավորում, կարևորն այն է, որ մարդիկ ունեն, այնպիսի մարդիկ, ովքեր պատրաստ են զարգացնել գաղափարներ, միասին իրականացնել։ Ես չէի ասի, թե հարցը ֆինանսավորմանն է վերաբերում, դա ավելի շուտ հարգանք է ծրագրի նկատմամբ և ծրագրի շրջանակներում անհրաժեշտ գումարների տրամադրումը։